Հաջապնյակում գտնվող Սիսակյան 20 շենքում արտաքուստ ամեն ինչ նորմալ է։ Շենքի վրա դրսից նույնիսկ մեկ ճակ չկա, բայց ներսից քանդվում է։ Այստեղ լրիվ պոր միջելա, չգիտեմ հետո հանկարծ ներս չի չնի, կարող ենք բարձրացնել։ Առաջին հարկում հատակը ճակճկել է, մոտ 20 սանտիմետր իջել։ Եթե հիմա այս մի կտորի վրա կանգնենք, իջնելու ենք պատվալի ասի, փոսատակը, 4 մետրանոց փոսատակը։ Այստեղ որ սարքել ենք, այսքան բարձր է, կավելից բարձր է եղել, ինքը լրիվ նստել է։ Սաղ քանդվում է, ինգնում է, ամեն օր հավաքում ենք, վախում ենք վեր մեր գլխին կգնա։ Բնակիչներն ասում են, վախենում են միջանցքով քայլել, տանը հանգիստ նստել։ Մի մասը, ովքերի վիճակ են, բնակարանը թողել, դուրս են եկել, վարձով են ապրում, մյուսները վախը սրտում։ Ամեն պահի կարող է կամ առաստաղը գլխներին փուլ գա, կամ հատակը քանդվի ու նկուղում հայտնվեն։ Ես որքան ունտեան, մետ պայն եկան ստուգում էին սեյսմուկ ծառայությունից, ասում եմ, իշնում է հատակը, այտենց ինչքան պետք է իշնի, ասում է, դա այնքան մինչև հասնի ինչ-որ մակարդակի, որ էլ տեղ չունի իջնելու, այսինքն ասաց պետք է իջնեմ պադվալում ապրեմ ես։ Հակոբյանների տանը 5 օր է ոչ ոք չի ապրում, դրանից առաջ պապիկն էր ապրում, հեռացել է եւ բնակարանի պատը քանդվել է, բարեբախտաբար այդ պահին ներսում չի եղել։ Այդ պահին խանութում ա եղել, ընկնելուց չի ընկել իր վրա, որովհետեւ կարողատը բան ա եղել ու էսի քանդվել ա այս կոմի վրա։ Հայկը բնակարանը 6 ամիս առաջ է նորոգել, բայց հիմա այն փլատակի է վերածվել։ Ասում են նորոգումից ընդամենը նորեր անց պատերին ճաքեր են հայտնվել, աստիճանաբար մեծացել, մինչև վերջնական փլուզումը։ Գնալով ճաքը էսի շատացավ ու միանգամից 2 ժամվա ընթացքում ամսի 7-ի դրությամբ մեզանը հարեցի, որ գանք տեսնենք քանդվել է։ Գրեթե նույն վիճակը շենքի մյուս բնակարաններում է, տարեկան 2 անգամ հարկադրված նորոգում են, բայց հատակի, առաստաղի ու պատերի ճաքերը թաքցնել չեն կարողանում։ Բնակիչների համոզմամբ շենքն այս վիճակին է հասել 10 տարուց ավելի նկուղ լցվող ջրերի պատճառով։ Լրիվ խոնա, միջը էսքանա։ Как можно там жить? Дети постоянно бронхитом болеют. Շենքի տակ 10 տարուց ավելա ջուր է լցվում, դիմել ենք պատկան մարմիններին, ջերմուղ քաղաքապետարան, ոչ մեկ ոչ տեղնեի չարժվում են, ոչ էլ բանանում։ Քաղաքապետարանից Սիսակյան 20-ի բնակիչներին տարբեր տարիների գրեթե նույնաբովանդակ պատասխաններ են տվել, որ շենքը վթարայնության 3-րդ աստիճան ունի, նախատեսվում են ամրացման եւ վերականգնման աշխատանքներ։ Տարիներն անցնում են, շենքի պատերի ու հատակի ճաքերը մեծանում, սակայն ամրացման աշխատանքներ այդպես էլ չեն կատարվում։ Տիմի վատ դժվար դեպք պատահ է, որ նոր մտածեն, որ Նայ, Կալյա Քանդել, Ազնիվ Կարապետյան, Նարեկ Եղազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։